Սերժ Սարգսյանի վերջին հարցազրույցից հետո, որտեղ նա ըստեյության հաստատեց վարչապետի պաշտոնը ստանձնելու իր մտադրությունը, առավել ակտիվացան այս հեռանկարի կանխման նպատակով հանրահավաքային պայքար սկսելու տարբեր ընդդիմադիր ուժերի և քաղաքացիական նախաձեռնությունների կոչերը։ Հանուն Հայաստան պետության ճակատն արդեն հանրահավաքներ է անցկացնում։ Ելք դաշինքի մաս կազմող քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը դա նախատեսում է անել առաջիկա օրերին։ Արդյոք ընդդիմադիր ուժերի հանրահավաքային պայքարը կարող է փոխել առաջիկա քաղաքական օրակարգը։ Սա արհեստական և քաղաքական օրակարգ է, հետևաբար որևէ ազդեցություն չի կարող ունենալ, որովհետև այստեղ համամիտ եմ ընդդիմության նախկին ղեկավարներից մեկի Լևոն Զուլաբյանի այն մտքի հետ, որ եթե այդ պարապաշրով կարելի է խոսել, ճակատամարտները արդեն անցել են և դրանից հետո ինչի մասին պետք է խոսենք։ Կա սահմանադրական կարգ, սահմանադրությամբ ձևավորված ազգային ժողով, և սահմանադրության մեծամասնությունն է որոշումով լինել վարչապետ։ Հետևաբար բոլոր հարցերը պետք է որոշվեն այս դահլիճում։ Դե բնականաբար քաղաքական օրակարգի համար դա չունենա դրական ազդեցություն, պայմանավորված են հանգամանքով, որ սա իմ կարծիքով կայունության այդպես անկում կարող է անկման բերել, ինչը գոնե այս իրադարձությունների արագ զարգացման պարագայում Հայաստանի Հանրապետության համար ուրեմն բացական կլինի։ Ինչ ազդեցություն կունենա, այդ ամենը չկախված է ոչ ինձնից, ոչ ձեզնից, եւ միաժամանակ ինձնից, ձեզնից, մյուսից միաժամանակ մարդիկ պիտի որոշեն։ Մենք որպես քաղաքական ուժ ասել ենք, կարծում ենք եւ ասել ենք եւ ասելու ենք, որ մենք չենք կարող ձեռքներս ծալած նստել եւ բավարարվել միայն դահլիճային քննարկմամբ, այս շատ կարեւոր հարցի մասին, հա, եւ պետք է այլ քայլեր անենք, նաեւ փողոցում եւ հնարավորություն տանք մարդկանց կամարտահայտության, կամարտահայտման, հա, մարդիկ կօգտվեն զանգվածաբար մեծ մասշտաբներով այդ հնարավորությունից, թե ոչ, բնականաբար իրենց յուրաքանչյուրի որոշելիքն է։ Յուրաքանչյուր քաղաքական ուժ խորհրդարանական թե արտախորհրդարանական ինքն է որոշում իր պայքարի մեթոդները, ձևերը։ Ես խորապես համոզված եմ, որ Հայաստանում այդ պայքարի, փողոցային պայքարի այսօր ոչ միայն հիմքեր չկան, այլև ռեսուրսներ չկան, բայց թող փորձեն, իրենց իրավունքն է։ Քաղաքական հիմնական օրակարգ, կարծում եմ, դա կդառնա, առնվազն մամուլում քննարկվող հիմնական թեմաները կդառնան այդ պայքարները, բայց դա կտևի շատ կարճ ժամանակ, որովհետև դրանից հետո էլի շարունակվելու են ստանդարտ ընթացակարգը, որը նախատեսվել է։ Ես չեմ կարծում, որ ինչ-որ լուրջ փոփոխություն կլինի այդ սպասվող օրակարգերում։